պետք է չենք բացի Ռուսաստանից ու միակ սայուզնիկը, որը մեր կողքը կկանգնի, դա Ռուսաստան։ Այդ հասկանալա պետք։ Ինչու Եվրոպան չի դատապարտում քաղաքացիների եւ լրագրողների դեմ բռնությունները։ Եվրոպան առաջինը քո կառավարությունը պետք է այդ հարցերին լուծում տա։ Որովհետեւ իրանք ձեռնատու են։ Իրանք քաղաքական տեսակետից ուզում են, որ այդպես լինի։ Ճիշտ է, չգիտեմ։ Ես Եվրոպան ոչ մի անգամ չեմ սիրել եւ իրենք միշտ ակտիվ են դատապարտելուց, կոչեր անելուց։ Ես պատասխան չեմ տալի, բայց ես ոչ մի անգամ Եվրոպա չեմ սիրել, չեմ ընդունե որպես մարդ, որպես մարդիկ, չեմ ընդունի Եվրոպան, մարդ չեն։ Наверное, мне выгодно. Может, поэтому. Ничего, петка это к скрюсюну не надо. А когда этого нету, наверное, поэтому и молчат. Я так думаю. Воров это в европейцы ամենակաշառված ժողովուրդն են. Դա իմ անձնական կարծիքն է. Ես եղել եմ շփվել եմ իրանց հետ ու քաղաքական հարթակներում։ Հա, եվրոպային հարցերում։ Դե եվրոպային հարցեր։ Մարդիկ։ Դժվար հարց է։ Որովհետև մեր պետությունը իրան արդեն կողցրել է որպես պետություն, ոչ մեկ էլ մեզ չի հավատում, դրա համար էլ չեն մեղադրում, թույլ պետություն ենք, ես տենց եմ գտնում։ Որովհետև մեր պետությունը իրան արդեն կողցրել է որպես պետություն, ոչ մեկ էլ մեզ չի հավատում, դրա համար էլ չեն մեղադրում, թույլ պետություն ենք, ես տենց եմ գտնում։ Ես քաղաքականությամբ չեմ զբաղվում, դաժե եթե քաղաքականությունը ինձնով զբաղվում է։ Ինչու Եվրոպան չի դատապարտում քաղաքացիների եւ լրագրողների դեմ բռնությունները։ Լրագրողների շատ լավ առնում։ Ո՞վ բռն ո՞վ է։ Ինչ բռնություննա որ լրագրողների դեմ։ Լրագրողներն են հրահարում, ոստիկաններն էլ ճիշտ են անում։